Այս ամիսը մայիսն արդեն ամռան արևային տաք եղանակն է հիշեցնում, շարունակվում է օդի ջերմաստիճանի բարձրացում նկատվել։ Արդյոք այսպես էլ շարունակվելու է, թե փոփոխական եղանակի են կականատես լինելու։ Վերադառնալու են տեղումնային եղանակները, թե ոչ, այս ամենի մասին ավելի մանրամասն կներկայացնեմ գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ, բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Օդի ջերմաստիճանի բարձրացումը շարունակվելու է, որոշ վայրերում հասնելը մոտավորապես 32-ից 33 աստիճան տաքության, իսկ տեղումները ակնկալենք վաղը, թե ոչ, իմանանք քիչ հետո։ Միջազգային լրահոսից առանձնացրել է մեկ լուր։ Մեքսիկայի մայրաքաղաքում բնապահպանական արտակարգ իրավիճակ է։ Օդի ախտոտվածությունը հասել է մարդու առողջությանը սպառնացող մակարդակի։ Մեխիկոյի իշխանություններն արդեն իսկ առողջական խնդիրներ ունեցող բնակիչներին հորդորել են տանից դուրս չգալ։ Իրավիճակը փոքրին շտկելու համար մայրաքաղաքում սահմանափակվել է երթևեկությունը։ Իսկ մեր տարածաշրջանին մոտեցող տեղումնաբեր որևէ զանգված առայժմ չի նկատվում։ Ամենուրեք կպահպանվի առանց տեղումների բավականին տաք եղանակը։ Օդի ջերմաստիճանը, ինչպես արդեն նշեցի, բարձրանալու է առաջիկա ցերեկը, այսինքն վաղը ցերեկը։ Այժմ ջերմաստիճանների մասին. Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 3, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 3, ցերեկային ժամերին դարձյալ 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10, ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Բայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 4, ցերեկային ժամերին առավելագույնը 27 աստիճան տաքություն։ Նավուշում գիշերը 6, ցերեկը մինչև 31 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 7, ցերեկային ժամերին 26 աստիճան տաքություն, Սյունիքի հովիտներում գիշերը 13, ցերեկը մինչև 33 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես կպահպանվի առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Ջավախքը նույնպես կգտնվի անտիցիկլոնի ազդեցության տակ։ Այստեղ օդի ջերմաստիճանի մոտավորապես 3-ից 4 աստիճանը բարձրացում է կանխատեսվում, հատկապես ցերեկային ժամերին։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 15, ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում էլ կպահպանվի բավականին տաք առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 12, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Այսքանն էր եղանակային կանխատեսումների մասին։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Լրատվությանը հետևեք նաև երկիր.media.am, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։